Երկու օրինակ եմ ուզում պատմեմ, որ այսօր քարոզը դրա վրա կանգնածն է։ Երբ որ մեր հավատացյալները հաղորդություն են վերցնում, հաղորդությունից հետո զրծում ենք, ասում եմ, հավատում ես, որ Քրիստոսը քո մեջ է, չէ, ասում եմ, չեմ հավատում, ասում եմ, բանոր ի՞նչ գիրեր, ասում եմ, Հիսուսի մարմինն արյուն է, տեսեք, մարդը չի հավատում իր արածին, ինքը հավատում է, որ դա Հիսուսի մարմինն արյունն է, չի հավատում, որ իր ներսը, երկրորդ բանը, մենք այնքան լավ պատկերացնում ենք, թե ինչ է կատարվում, որ հայ եկեղեցում մկրտությունը երբեմն անվանում են ինչ, կնունք, կնունք կնքել բառիցը, չէ, կրոնական անունը կնուքի կոչվում է դրոշ, այսինքն պեչատ ստանալ, պեչատվել, ես փաստաթղթեր ունեմ, ինչ ասես կարամ գրեմ, բայց կնիք է պետք, եվ այդ կնիքը, այդ իրավասու անձի կնիքը պիտի լինի, օրինակ կոմունիստների ժամանակ կնիքը կարկուտ է եղել, այս մարդուց տեղեկանք են ուզել, գնացե հիմի կնքել է տվել իր ծանոթին, բերել է, ասել են անհնար է այդ թվին դու սենց կնքես, որովհետև այս գույնի կնիք չի եղել, այսինքը բացի են, որ այդ փաստաթուղթը պիտի լինի իսկական, ճիշտ, ճշմարիտ, ինքը պիտի վավերացած լինի այդ կազմակերպության կողմից, ով որ այդ փաստաթուղթը տալիս է, մենք երբ որ գնում ենք մկրտության, մենք գնում ենք Աստծո մոտ եկեղեցու մոտ մկրտության, կանան կարա լավ մարդը լի, վատ մարդը լի, ես քահանայի գործն է, և քահանան որպես Սուրբ Հոգին մեր ունենալու նշան, մեզ մեռոնով կսում է մեր ճակատը, սա կոչվում է կնիք կամ դրոշ, եվ որ հիմա մենք երբեմն հավատացյալներին հարցնենք, ասենք դու Սուրբ Հոգին ունես, ու ասում է Սուրբ Հոգին Աստվածը մեղա Աստծո որտեղից ունեմ, ասում եմ դու անվավեր քրիստոնյա ես, որպեսի քրիստոնյան վավերական դառնա, ինքը կնիք պետք ունենա, չէ, հլը կարդանք տենանք աստվածաշունչը, այսօրվա եկեղեցու նյութն է, հռոմեացիս ուղերձը, ի՞նչ ասում աստվածաշունչը այս բանի մասին, մինչև կարդալս մի հատ հարց տամ, ով է հավատում, որ Աստված մեզ կնքել է և Սուրբ Հոգին մեր մեջ է, թող ձեր բարձրացնի, դինամ, չես բարձրացնեմ, պահի, պահի, թսախ դինամ, պահի, բարձրացնեմ, ծամա, չէ, դեկ մի չէ, ես սիրում եմ, որ մեր շ դու Հիսուսի մարմին ու արյունը հեջ կերել ես, Հիսուսը մեջը տա, բավոնց ասուր փոքին մեջը չէ, մենք աստծո հետ ուշտ բանը, ումար չկաղար, ես չեմ ասեի չացրեք ձեր ձերքերը, ինչ լավա, պարկ ասա, ուրեմ է, մի դեպ պատմեմ է ձեր վարձասնելու էլ, մեր տունը գերմանացի էրեք է, չգիտենք ուր տանենք, 24 հոգի, ես ջեման եկավ ասեց, խնդրում եմ, ով որ թե ավուսըմ, թե գիտենք, ով որ սուրջ ազում ձերները հետ բարձացրիք, պես սրանք ձերները բարձացրիք, 5-10 միշտ բոլորին քննադատով ենք, բայց բաներ կամ, որ մենք իսկապես լավ չենք անում, մի դեպք էլ սրա մասին պատմեմ, մեր հարևան ադրբեջանցիների մասին,
Ով գիտի, որ Ադրբեջանում որբանոց է եղել, բայց ադրբեջանցի որբ չի եղել, ով գիտի։ Բոլոր այդ որբանոցի ծերանոցի ապրոպները հայեր են եղել։ Ես հորս հարցրեցի, ասեց գիտես, մենք մի ժամանակ 42 ոք էինք, հետո 48 մեր տունը։ Ասեց, ինքը շատ հետաքրքրասեր է եղել։ Ասել է, ես ովայն, երկու տատի քթենագոր չգիտի ով է։ Գնացե պապին իրան շատ ա սիրել իր պապիկը, էլի։ Ասել է, պապի, ես ինչը մեկ էլ, էլ ինչը ով են։ Ասել է, տղա ջան, բալես, չհամարձակվես իմանաս ով են, մեր տատիներն են, ըստեղ ապրում են։ Ուրեմն դրանց անտեր են թողել, սրանք վերցրել են, պահել են։ Եվ երբեք ոչ մեկը չի իմացել դա։ Ուրեմն մեր հարևանների մեջ կան բաներ, որ մենք ընդօրինակ էինք լավ կներ։ Մեղաս։ Չլնի պորոտախս ըլնենք։ Ուրեմն հիմա կարդում ենք այսօրվա նյութը։ Հանուն հոր Եհորդ Հոյ հոգուն Սրբու ամեն։ Մարմնավոր եղողները մարմնի բաներն են մտածում, հոգևոր եղողները հոգու բաները, որովհետև մարմնավոր խորհուրդը մահ է, հոգևոր խորհուրդը կյանք և խաղաղություն։ Քանզի մարմնավոր խորհուրդը Աստծո դեմ թշնամություն է, որովհետև Աստծո օրենքին չի հնազանդվում, մարդավան չի կարող հնազանդվել։ Վասնզի մարմնով եղողները չեն կարող Աստծո հաճո լինել, բայց դուք մարմնով չեք, այլ հոգիով, եթե Աստծո հոգին ձեր մեջ բնակված է։ Իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, նա Քրիստոսին չի պատկանում։ Ուրեմն ով որ վրա Քրիստոսի հոգին չկա, ինքը չի կարա կոչվի ինչ քրիստոնյա։ Ես ուզում եմ այս բանի վրա այսօր մի քիչ խորհել։ Երեք ինչ օրեր ով ա հիշում։ Շաբաթ։ Ճիշտ է։ Այ եկեղեցու ամենամեծ տոներից մեկը։ Ես այն մարդը։ Ով ասեց։ Աֆրիկանը։ Ուրեմն, երեք մեր եկեղեցու հիմնադիր առաքյալներից Թադեոս առաքյալի երբ սանդուղ կույսի հիշատակն էր։ Կարճ պատմեմ այս առաքյալների պատմությունը։ Ուրեմն Հիսուսը տարբեր տեսակի աշակերտներ ուներ։ Հիշում եք։ Հենա թվարկեմ տենամ ճիշտ եք հիշում։ Ուներ 12 հոգեանոց աշակերտներ, ուներ 72 հոգեանոց աշակերտներ, ուներ 500 հոգեանոց աշակերտներ, բաներ կար, որ առաքյալները տեղյակ չէին։ Բայց այս 12 աշակերտներին հատուկ մի օր կանչեց և սրանց առաքյալ անվանեց, այո, չեք մոռացել։ Եվ սրանց ասեց, գնացեք, սպասեք, մինչև Սուրբ Հոգի Աստվածը երկնքից իջնի ձեր վրա։ Հա՞, ոնց իջավ, ինչ եղավ, մենք կարդում ենք ավետարանում, մենակ կարդում ենք, որ այս մարդիկ լեզուներ սկսեցին խոսել։ Կրակի լեզուներ։ Ինչ ա ասում, հա՞, ոնչ։ Կրակի լեզուներ։ Կրակի, հա՞, կրակի տեսքով եկան, բայց եթե կրակը լնեին, իջնեին մարդկանց վրա, ինչ կլներ, կվարվեին։ Մի քիչ մոմը մատած մտցնեմ, վառում ա, բայց կրակը որից է, ուրեմն կրակը տենց ինչ-որ հետաքրքիր կտորներ են եղել կրակի։ Եվ ավանդությունը ինչ ասում սրանից հետո։ Ավանդությունն ասում է, որ այդ առաքյալներից Թադեոսը, երբ որ լեզուներ սկսեցին խոսել, այդ լեզուները հայտնի էին Երուսաղեմում, որտեղ այդ մարդիկ, որ լսեցին այդ լեզուները, ասում են, սրանք մեր իմացած լեզուներով են խոսում։ Հիշում եք։ Եվ ուրեմն այս Թադեոս առաքյալը սկսում է հայերեն խոսալ,
Ասմա որտեղ է այդ երկիրը, որտեղ ես խոսում եմ, ասում են էս ինչ տեղն է, այս Հայաստանն է, վերակենում գալիս է, գալիս է տեղ թագավոր է լինում, ա, սանատրուկը, մի քիչ լուր մնայք իմանայք, ուրեմն էս սանատրուկը Եվ շատ հայեր դարձ են գալի, բայց սրա աղջիկն էլ ա դարձի գալի, հա? Ինչ ալում անում է? Սանդուղ չէ։ Ճիշտ ասած, ես էլ եմ թագավորի տղա, իմ հորս անունը Սաղաթ, գիտեք ինչ է, Հիսուս Քրիստոս, մենք Սաղաս թագավորի երեխեք ենք, չէ, չեիք իմացե, իմանաք, որ դուք թագավորի բալիկներ եք, բայց ես երբ որ կարդում ես ես Թովմասի պատմությունը ամաչում ես, ինչ է եղել հարցը, ուրեմն, երբ որ սրա աղջիկը դարձի ա գալի, Ես սանատրուկը ասում է, աման ասմա, որ ես երեխես դարձի եք է, ես սաղ կուրքերս ինձնից կնեղանում, լավ եղանակ չեն անի, հողերս կգնա ու բրնում աղջկան սպանում է, առակյալին էլ է սպանում, բայց մենք սիրում ենք էտ առակյալին, չէ, բայց երևում է մեր սերը, մտավոր սերը, իսկական սեր չի, Եթե իսկական սիրեինք, մենք մեր հարազատներին, բարեկամներին, մեր ազգականներին ինչ կանեինք, ասենք Հիսուսը Աստվածը, հավատացեք և պիտի փրկվեք, որովհետև Աստծո շնորը կարացեզ էլ փրկի, բայց մի տարբերություն կար մեր ու ես Թադեոսի մեջ, սրանք Սուրբ Հոգին ստացած մարդիկ էին, Երբ Սուրբ Հոգիով, քայլով, ընթացող մարդիկ էին։ Ուրեմն Աստված ծրագիր ունի, Աստված ուզում է, որ մեզնից յուրաքանչյուրը Սուրբ Հոգիով, քայլով զավակ լինի։ Այստեղ շատ հետաքրքիր է։ Օրինակ, երբ որ հիմա ես երևի մի քիչ հովերն ընկնի, ես գրադարանն է սարքենք։ Ուրեմն եկեղեցասիրացի Զեյթունում գրադարանը երբ որ սարքել ենք, ամեն գիրք կնքել ենք։ Հայրեն պեջատ, կնիք, կնիք ենք դրեն։ Եվ ամեն գիրկ իրա համարը ունի։ Աստված եվ որ մեզ հավանումա, մեզ կնքումա Սուրբ Հոգիով։ Մարդկա ասմա ես չեմ կարա տենց հավատամ։ Ուրեմը մենք երբեմն տգետ բաներ կարանք անենք, մենք կարանք ասենք Հիսուսն իմ մեջա, ոտև հենց նոր կերել եմ, բայց Սուրբ Հոգին կասկածում եմ մեջ հսա, թե չէ, տեսեք ինչ է ասում առակյալը, ասումը, եթե մեկը Քրիստոսի Հոգին չունի, նա նրան չի պատկանում, ծանր խոսքը, մենք երբեմն Չիշտ ենք մտացում, որ մտացում ենք Սուրբ Հոգին մեր մեջը չի, ինչի, ասմա տեսեք եք հինգերորդ տունը կարդամ, մարմնով եղողները մարմնի բաներն են մտացում, հոգևոր եղողները հոգիի բաները, մենք ինքան մարմնի բաներ ենք մտացում, մենք Ինչ է շնորը, շնորը մարդկանց աստծու կողմից ձրի տված նվերն է, որնա չեմ ամ Մոցարտի մասին որոշ լսել է, կարչ պատմեմ, որնա բոլորը դպրոց են գնացել է բան եկող բայմ չէ, բծիս իրի խավաղթ, ուրեմը սրան ծնովները արգելել են դաշնամութ Մեկ էլ գիշերը շատ ընտիր երաշցուն են լսը, հերնումերը վազել են, տեսել են, 7 տարեկան երեխան նվագում ա, ասմ են տղա ես ինչ ես նվագամ,
ասեց այդպես մտքիս եկավ էս ասեմ ո՞ր դից եկավ ասում աստված է ասում 1 տարեկան ակադեմիկոս է դա աշխարհում անհնար է այդպես երաշցում գրես որտեվ ինքը աստծո ցանտուն է սա շնոր է սա դպրոց գնալով չի այդ բոլոր մարդիկ ջութակ են նվագում չէ բայց պագանին են որ անաստված է եղել օրտոկոր կան նվագել Ով լսել փշաքաղվելը, դա անհնար բան է եղել։ Դա Աստծո շնորհն է, որ տվել է թե հավատացյալներին եւ թե անհավատներին։ Մեր կյանքի իմաստը, եթե մենք ճիշտ ենք քայլում, նա պիտի լինի, որ մենք երեխեքի մեջ բացահայտենք, այս երեխան ինչ շնորհ ունի Աստծուց։ Եվ երեխաներն էլ, մեծերն էլ պիտի խնդրեն Աստծուց շնորհներ, որպեսզի այդ շնորհը գա Եվ իրենց կրթի ու դաստերակի։ Մարդը օրենքով կամ որևէ ձևով չի կարող արդարանալ։ Օրինակ մենք ասում ենք, «Էս ինչ մարդը լավ մարդ է», չէ՞։ Ճիշտ ենք ասում։ Մենք համեմատում ենք մյուսի հետ, բայց պիտի միշտ հիշենք, որ Աստված մարդկանց սրտերը քննող Աստված է։ Սրտագետ Աստված, այսինքն սրտերը ինքը տենում է ինչ կա։ Եմ մենք երբեք մարդկանց դատաստան պիտի չանենք, ասենք էսի լավ է, այնի քխ է, այնի կուկուշ է եւ այլն։ Այս բանը վերագրված է մենակ Աստծուն, բայց մարդիկ կան, որ իրանց գործերը իրանցից առաջ են գնում։ Մեռնելուց առաջ նրանց գործերը գնում են։ Ինչ է Աստվածային շնորը։ Աստված հավատքի միջոցով մեզ առատությամբ շնորը տալի։ Մենք բոլորս արդարանում ենք Քրիստոս Հիսուսի վրա եղած հավատքով։ Փառք Աստծո։ Ուրեմն սա մեզնից չի։ Աստծուց է, որպեսզի գիշեր ցերեք մենք փառաբանենք այդ Աստծո։ Այս process-ը, երբ որ մենք դարձենք գալի, մենք անվանում ենք դարձի ապաշխարություն, երբ որ մարդը դարձ է ունենում դեպի Աստված։ Բայց հետագայում մեր ընթացած կյանքը, մեր քայլերը, մեր դիրքը պիտի ցույց տա, որ մենք անկեղծ ենք մեր հավատքի մեջ, որ մեր հավատքը դիվային չի, մարմնավոր չի, հա, եւ մեր հավատքը իրական է։ Օրինակ, օրինակ, երբ որ ես մկրտվել եմ, ուխտ եմ արել Աստծո հետ, որ ես այլևս գնվել եմ Հիսուսի արյունով, հա, որ ես սրբվել եմ մեղքերից, ազատվել եմ դևերից, մկրտվել եւ հավատքով արդարացել եմ, հիմա մի նոր կյանք եմ սկսում, ես սկսում եմ ծառայել Աստծո։ Ինչով եմ ես ծառայել Աստծո։ Օրինակ, ես աղոթք եմ արել։ Օրինակ, Ինչքան առողջ եմ եղել, կիրակի օրը գնացել եմ եկեղեցի առանց խափանման։ Օրինակ, ուխտ եմ արել Աստծո առաջ, որ մի տարի թե երկու տարի, լավ չեմ հիշում, ամեն կիրակի գնա մեջ միացել, ամեն կիրակի գնացել ենք մայր տաճար, այն լուսավորչի իջածտեղը համբուր է, աղոթք ենք արել։ Ամեն կիրակի եւ ամեն կիրակի, այսինքն ուխտ ենք արել եւ կատարել ենք փառք Աստծո։ Այսինքն իմ ընթացքը մարդկանց ցույց է տվել, որ ես հավատքս կեղծ դիվային չի։ Ես որ նոր դարձի եք, մարդիկ ասում են՝ դուք որ գնում եք քարոզի, ձեզ ինչ են տալի։ Ասում են՝ տարբեր բաներ են տալի, բայց հիմնականը մենք փող ենք տալի։ Չի, ասի մարդիկ վարձ են տալի, բան են անում, ծախսեր են անում, գրքեր են տպում, որ կարողանան այդ իրաց ծախսերը հոգան։ Ի ասեց, դուք եք փող տալի, հա։ Իմ քույրս բժիշկ էր, հենց գալիս էր, ինչ էր անում մոտը, ասես նայում էր, նայում, մի օր ասեց, Երկու տարի նայել եմ ֆունկցիաների մեջ քո խանգարում չկա, այսինքն գիշ չես։ Երկու տարի քննել է ինձ։ Լավն ի՞նչ եղավ, որ դարձի եկան, թրկվեցին, հետո մահացան։ Այսինքն ի՞նչ եմ ուզում ասեմ։
մենք ապրում ենք մի հասարակարգում, որտեղ աստծուն հավատալը հերոսական է։ Հիմա այս երեխեքը հավատում են, ինչ կա դե հերոսության, պարզ հասկանալի բանը, բայց շփյան են։ Հայերեն ասած, բան հավատալ։ Եվ այս բանը մեզ բերում է ուրիշ տեղ։ Սրանից հետո մենք տեսնում ենք Հիսուսին գալիս ասում են այսօրվա նյութի մեջ, ասում են մեզ նշան ցույց տուր։ Ոչ մի հավատացյալ ես չեմ տեսել, որ ասի նշան ցույց տուր։ Որտեղ աշխարհի ամենամեծ նշանը Աստված է, և Աստված մեր սրտերի մեջ ապրում Սուրբ Հոգով, հա՞, Փառք Աստծո, ուրեմն սրանից մեծ նշան չկա։ Ուրեմն եթե մեր մեջ կան մարդիկ, ովքեր կասկածում են այս բանի վրա, թող իրանց կյանքը քննեն և Աստծուն փառք տան, որ Սուրբ Հոգի Աստվածը մեր մեջ է, մեզ կնքել է, մեզ դրոշմել է և մեզ իր սեփականն է համարում։ Ինչ ա մեզ մնացել, որպեսզի ես ճղճիմ, աշխարհային գործերը թողնենք, սուրբ մաքուր մի կյանք ապրենք Քրիստոս Հիսուսով Աստծո առաջ, օրհնենք, գովենք ու փառավանենք մեր Աստծուն, այդ թանկարժեք արյան համար, որով մեզ գնեց, ոչ թե ոսկեով ու արծաթով, ապա պատվական ու մեծարժեք իր արյունով մեզ գնեց և մեզ Աստծո որդեգիրները դարձրեց։ Միշտ երբ որ այս բաները խոսում ենք, միշտ պիտի հիշենք, Ադամն ու Եվան որդեգիր չէին, որդի էին։ Մենք օտար ենք, Աստված վերցրեց, պատվաստեց, հրեա ժողովուրդը օտար չէր, որդի էր Աստծո։ Եվ նրանք կտրվեցին, ասում է Պողոս առաքյալը, և նրանց տեղը Աստված մեզ պատվաստեց։ Հրամար ոչ մի քրիստոնյա, ոչ մի անգամ հրեաների դեմ բան պիտի չխոսա։ Ինչ ասում Պողոսը, ասում է տնաշեններ, նրանք, որ հարազատ էին, անհավատությունով կտրվեցին, դուք հավատքով պատվաստվեցիք, և ձիթենու հաղորդ եղան, պարարտությանը նրա սննդի, չէ, ուրեմը դուք ինչ պյանեք, ուրեմը դուք պիտի վախենաք, եթե Աստված հարազատ բունը կտրեց, դուք, որ խորդ ու հեթանոս էիք, ձեզ կկտրի ու կկտրի։ Ուրեմն ոչ թե պարծեցի, հապա ինչ արա, վախեցի։ Մի փոքր դեպք ուզում եմ պատմել։ Մի քանի օր առաջ մի հատ մարդ էր եկել մեր տուն, ասեց, ես ձեզ քրիստոնեությունից խոսեցի, ասեց, Համլետ, հայրը քրիստոնյա չէ։ Ասի, լավ ես ասեմ, բա ինչ են, դե ասեց Քրիստոսա նման են, Քրիստոսին մի քիչ ձեն են հանում էլի ոմանք, ասեցի ինչից ես ասեմ, ասեց եթե քրիստոնյա լինեին, պիտի ամբողջ ազգով, պետությունով կանգնեին ասեմ, որ թուրքեր, դուք այլանդակ բան եք արել, մենք որպես քրիստոնյա ձեզ անկեղծ ներել ենք ու ձենները կտրեին, չեն կարել։ Հիմա այս բանը ես ուզում եմ այսօր քարոզի ավարտին ձեզից յուրաքանչյուրին խոսել։ Հարկավոր է որպեսզի մենք, ովքեր մեր դեմ սխալ են թույլ տվել, անկեղծ կանգնենք ու մեղակենք։ Նա մնամանդ ներողություն խնդրենք մեզնից, որ մեզ շատ ապականացու բաներ ենք արել։ Մենք մի հատ խնամի ունենք, շատ սիրը մեր խամելը, աղկուրս աներ է, մի օր ինձ ասեց Համլետ, ես Պողու հետ հանակ միայա, եսի վատ բանա, իկ հանաստաս բատ էր, երբ որ ես ապաշխարեցի դարձի եկա, ես այդ ժամանակ հասկացա երկու բան, առաջինը, որ իմ օրգանիզմը նախատեսված չէր օղի լցնելու համար, թեկուզ մի քիչ,
Ինի գինի քրիստոնյաները լավ կլնի, որ սատիկի խմեն իրար շնորհավորեն, ինչքան բաժակը լցրած է, դրա ինչքանը պտի խմենք, ամենաշատը կեսը։ Բայց մարդը նախատեսված չի, որպեսի օղի լցնի իրա մեջ։ Երկրորդ, չեմ ուզում ծխողներին անպատմեմ, բայց քանի որ ես էլ ծխող եմ եղել, անկեղծ ասեմ, մեր օրգանիզմը, մեր թոքերը նախատեսված չի պապիրոսի թույնի համար։ Մի օր մի հատ բժիշկ մեր եղբայրներից մեկին ասեց, տղա ջան ասեց, գնա այգի, խոտ, տերև, ինչ գիտես քաղի, չորացրած ծխի, պետք է միլիոն անգամ մաքուրը, քան ծխախոտը։ Ուրեմն այդ մի հատ գիրք կարդացի ծխելու մասին, 4000 տեսակ թույն կա մեջ, որ աշխարհի ոչ մի խոտի մեջ չկա, նույնիսկ ծխախոտի տերևի մեջ այդքան թույն, որ տես չկա տես բան։ Աշխարհում բնության մեջ մի նյութ, որի մեջ 4000 տեսակ թույն ընդ չկա, բայց ո՞նց է, որ մարդիկ ծխում են, հետաքրքիր, նրանց դրդող կա այդ բան անում։ Սատանան ասում է, քո խելքը այնքան է քեզ տված, որ դու կարող ես Աստծուն քտնես։ Ծխի, խմի, մեղք գործի, այլանդակություններ արա, որպեսզի երբեք քո առարջի հետ լուրջ փոխհարաբերության մեջ չգաս։ Երկրորդ կարևոր շեշտը ինչն է։ Նայեք, Աստված մեզ իր աստվածությունը տվել։ Օրինակ, Աստվածամոր մեջ Սուրբ Հոգին եկավ, Քրիստոսը կվերացավ, չէ՞։ Հիմա Աստված մեզ Սուրբ Հոգին է տվել, մենք հլը կողնակի էլ ուտում ենք պատարագում Հիսուսի մարմինն ու արյունը, ճիշտ է՞, որպեսզի մեր մեջ ձևավորվի Հիսուսի կյանքը։ Ես ձեզ խնդրում եմ, սիրելիներ, շատ ձեր կյանքի ամենափոքր բաներին ուշադիր եղեք, աննշան բաների մեջ աշխատեք Աստծո կերպ վարվել, ամենափոքր բաների մեջ աշխատեք ներել անկեղծ Քրիստոսի ներումով, բոլորին ներեք, որովհետև եթե դուք չներեք մարդկանց մեղքերը, ձեր երկնավոր Հայրը չի ներելու ձեր մեղքերը։ Բայց սկսեք ամենահասարակից, ու դուք կտեսնեք, ինչքան հանգիստ կքնեք դուք, նույնիսկ առանց այս աղոթքը անելու։ Ես գիտեմ, որ մեզնից մեծ մասը շատ անհանգիստ է քնում։ Ինչ գիտեմ, ես էլ եմ անհանգիստ քնում, մենք բոլորս անհանգիստ ենք, բայց փորձենք այդ աղոթքների զորությունը, աղոթքի ուժը, և փորձենք Աստծո ուժը, որ կարող Աստված գա մեր մեջ, եթե թույլ տանք, եթե խնդրենք, մեր միջոցով Քրիստոսին հաճելի կյանքը ապրի, Տերը թող ողորմի։ Ամեն։